Հայաստանում պաշտոնապես մեկնարկեց Եվրոպական Միության Եվրոպական Համերաշխության կորպուս ծրագիրը, այն նոր հնարավորություններ ու հորիզոններ է խոստանում հայ երիտասարդներին։ Ճամփորդություն, նոր գիտելիքներ ու ծանոթություններ։ Այս ծրագիրը Գյումրիում կհամակարգի երիտասարդական նախաձեռնությունների կենտրոն հասարակական կազմակերպությունը։ Մասնակցել կարող են 18-ից 30 տարեկան երիտասարդները։ Ծրագիրը բազմազան է, թեմաները բազմազան են, որոնց երիտասարդները կարող են մասնակցել, և սա լավագույն այն հնարավորությունն է, որը մեր երիտասարդներն ունեն ոչ միայն ճանապարհորդելու առումով, նաև անձնական և մասնագիտական աճ գրանցելու համար։ Այսինքն, մասնակցելով ծրագրին, իրենք ոչ միայն անձնական մասնագիտական աճ են ձեռք բերում, շատ մեծ հմտություններ են ձեռք բերում, որոնք հետոակայում իրենք կիրառում են իրենց աշխատանքի ձեռքբերման հարցում, այլ նաև այս ծրագիր լավագույն հնարավորություն է բացահայտելու տարբեր մշակույթներ, լինելու տարբեր երկրներում, բացահայտելու տարբեր երկրների մշակույթներ։ Հայաստանը, մասնավորապես Գյումրին, Եվրոպայում աչքի ընկնում երիտասարդական ծրագրերում ակտիվ մասնակցությամբ։ Սալտո Արևելյան Եվրոպա և Կովկաս ռեսուրսային կենտրոնի տնօրեն Անդրեյ Պավլովիչը վստահ է, որ ծրագիրը մեծ օգուտ կբերի ոչ միայն Գյումրու, այլև հանրապետության բոլոր մարզերի երիտասարդներին։ 2003 թվականից հայ երիտասարդությունը ներգրավել է բազմաթիվ ծրագրերում, ու հենց այդ ժամանակվանից Հայաստանը ընտրվել է որպես համագործակից երկիր այս ծրագրին։ Սկզբից քիչ կազմակերպություններ էին համագործակցում մեզ հետ, բայց այսօր թիվը հասնում է 38-ի։ Նրանք կարող են երիտասարդներ ուղարկել Եվրոպա, նրանցից մեկը երիտասարդական նախաձեռնությունների կենտրոնն է։ Սա լայն հնարավորություն է հայ երիտասարդների համար, ես վստահ եմ, նրանք այդ հնարավորությունը ճիշտ են օգտագործելու։ Ծրագրով հետաքրքրված երիտասարդները հենց առաջին իսկ օրվանից եկել են մեծ պատրաստակամությամբ ու վստահ, հնարավորությունը ճիշտ օգտագործել է պետք։ Ծրագրի մասին հենց իմացել եմ Գյումրու երիտասարդական նախաձեռնությունների կենտրոնից և մեծ ոգևորությամբ մասնակցում եմ։ Բացի կամավորությունից ծրագիրը ինձ տալիս է տարբեր գիտելիքներ։ Մասնակցել եմ մի քանի միջազգային ծրագրերի և առաջին ծրագրին մասնակցելուց հետո կարելի ասել ծրագրերին մասնակցելը դառնում է կարևորագույն, կյանքի ինչ-որ կարևորագույն փուլերից մեկը և կարևորագույն ցանկություն։ Ուստի ես ծրագրերի մասին տեղեկանալ հնարավորություն կտա հետագա հնարավորությունների մասին տեղեկանալու, որովհետև շատերս ապրելով թեկուզ Գյումրիում տեղյակ չենք մի շարք հնարավորություններից, որը մենք կարող ենք ունենալ և որոնցից կարող ենք օգտվել։ Երիտասարդների միջազգային օրը երիտասարդների համար շատ խիտ ու հետաքրքիր գրաֆիկով ընթացավ։ Հրաչ Սահակյան, Արթուր Մարգարյան, այսօր։